Papuyan. Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, ներկայացնեմ ձեր Facebook-յան մի գրառում մեջբերումը։ Հոկտեմբերի 12-ին ինձ զանգեց նախագահի աշխատակազմի իրավաբանական վարչության պետն ու ասաց, որ նախագահն ընդունել է իմ դիմումն ու քննարկել։ Նա ուզում է հանդիպել բոլոր տեխնացուների հետ, որից հետո որոշում կընդունի։ Ես պատասխանեցի, որ հոկտեմբերի 26-ից հետո կարող եմ հանդիպել նախագահի հետ։ Նա պատասխանեց, թե շատ լավ, մենք ձեզ կզանգենք։ Երկու օր անց նախագահն առաջարկեց տեխնացու առանց ինձ հետ հանդիպելու։ Երեք ազգային ժողովում նախագահի աշխատակազմի ղեկավարը տեխնացուին ներկայացնելիս թաքցրեց իմ դիմումի փաստը։ Ոչ մի տառ այն մասին, որ ես էլ եմ դիմել, որ նախագահը քննարկել է իմ դիմումն ու ցանկություն հայտնել հանդիպելու ինձ հետ։ Ես ուզում եմ իմանալ, թե ինչու է աշխատակազմի ղեկավարն ազգային ժողովում թաքցրել այդ փաստը։ Առաջին հարց. Պարզել եք արդյոք, թե ինչու է աշխատակազմի ղեկավարը թաքցրել այդ տեղեկատվությունը։ Այնուհետև մեկնաբանությունում գրում եք. Եթե այդ պաշտոնյան որոշել էր ներկայացնել նախագահի կողմից տեխնացու առաջադրելու ամբողջ նախապատմությունը, սկսած ամենաառաջին տեխնացուից ու խոսում էր 6 տեխնացուներից 5-ի մասին, ապա տարօրինակ չէ, թե 6-րդի մասին ինչի էր թաքցնում։ Բացի այդ, եթե այդ պաշտոնյան ազգային ժողովին տեղեկացնում է, թե եղել է 5 տեխնացու, ապա նա ստում է պաշտոնապես։ Պաշտոնյան իրավունք ունի պաշտոնապես ստելու ազգային ժողովի ամբիոնից, մեջբերման ավարտը։ Հիմա երկրորդ հարցս։ Դուք այժմ էլ կարծում եք, որ պարոն Տարասյանը ստել է, եթե այո, ապա նորմալ եք համարում այն իրավիճակը, որ ձեր կողմից ստելու մեջ մեղադրվող մարդը ձեզ ներկայացնում այստեղ, և եթե ոչ, ապա պատրաստ եք հրապարակային ներողություն խնդրել պարոն Տարասյանից և ընդունել, որ անհիմն մեղադրանք եք ներկայացրել նրան։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ցավոք մինչև հիմա ես չունեմ իմ հարցի պատասխանը, ես չգիտեմ ինչու չեմ հանդիպել նախագահի հետ, թեև պայմանավորվածություն եղել է, և ես կարծում եմ, որ իրոք պարոն Տարասյանը ճիշտ տեղեկություններ չի ներկայացրել, գոնե իմ հաշվարկով։ Իմ իմացությամբ մինչև իմ դիմելը եղել է 5 դիմում, և գոնե իմ հաշվարկով իմը պիտի լիներ 6-րդը, և պարոն Տարասյանը ճիշտ ասած կլինի, եթե պարզվի, որ ես իմ հաշվարկներն եմ սխալ եղել, ես իրոք եղել եմ 5-րդը, որի մասին նա ներկայացրել է, թե եղել է 5 դիմում։ Այսինքն նա ձեր հարցերը պարոն Տարասյանը պիտի լինի։ Խնդրեմ, պարոն Պապուն։ Պարոն Հովանեսյան, ես ամենայն հարգանքով ձեր և պարոն Տարասյանի հանդեպ, այստեղ եկեք անձերից վերանանք, իրականում հարցը ուղղված է ձեզ, և այստեղ բացարձակապես կապ չունի պարոն Տարասյանը, ուղղակի ինձ համար ձեր կարծիքն է կարևոր, դուք պետական բարձրաստիճան պաշտոնյաներից մեկին ստախոսության մեջ եք մեղադրել, և ուզում եմ հասկանամ, դուք շարունակում եք այդ կարծիքին ունենալ, այո թե ոչ, դուք գրել եք, մարդը պաշտոնապես սուտ է խոսում, դուք հիմա համարում եք, որ նա սուտ է խոսել, թե ոչ։ Ես ձեր հարցին արդեն պատասխանեցի, ճակախված է նրանից, թե ես իմ հաշվարկում սխալվել եմ, թե չէ։ Եթե ես եղել եմ 6-րդ, ապա այո, եթե ես 5-րդ եմ, ապա ոչ։ Շնորհակալություն։